Հայտնի բլոգեր Քրիստինա Մարգարյանը հանդես է եկել հրատապ հայտարարությամբ՝ կոչ անելով իր հետևորդներին օգնել փակել ֆեյսբուքյան մի էջ, որը պարբերաբար կեղծ տեղեկություններ է տարածում իր և այլ հայտնիների մասին։ Ըստ Քրիստինեի, տվյալ էջի սեփականատերը ոչ միայն հրաժարվում է հեռացնել սուտ լուրերը, այլև չի պատասխանում իր նամակներին։ Բլոգերը նշում է, որ ինքը միշտ փորձում է հարցերը լուծել խաղաղ ճանապարհով և կապ է հաստատում տարբեր լրատվական էջերի հետ, սակայն այս դեպքում բախվել է անհասկանալի լռության և համառության։ «Ես ուզում եմ, որ նմանատիպ էջերը փակվեն, որպեսզի մարդիկ սխալ ինֆորմացիա չստանան։ Քանի որ իմ լսարանը մեծ է, ես խնդրում եմ բոլորիդ՝ միասնական ուժերով սպամ անել այս էջը», նշել է Քրիստինեն իր տեսաուղերձում։ Բլոգերը հիշեցրել է նաև, որ նախկինում իր հետևորդների օգնությամբ հաջողվել է փակել նմանատիպ կեղծ էջեր, ովքեր զբաղված են եղել ապատեղեկատվություն տարածելով։ Այս միջադեպը ևս մեկ անգամ ապացուցում է, որ որքան կարևոր է հետևել միայն հավաստի աղբյուրներին և թույլ չտալ, որ կեղծ լուրերը դառնան քննարկման առարկա ողջ սոցիալական ցանցերում։ Իսկ մենք առաջարկում ենք դիտել տեսանյութն առանց մեկնաբանության։ Բարի երեկո ձեզ։ Եկել եմ մի խնդրանքով։ Ճիշտն ասած, մի հատ ֆեյսբուքյան լինք եմ ուզում տեղադրեմ, էջը, քանի որ բազմիցս ես թե ձայնային եմ ուղարկել, որպեսզի սուտ լուրեր չտարածի։ Շատերի հետ կապ ունեմ, լրատվականի օգտատերերի հետ, որովհետև շատ սիրով, երբ որ մարդկանց գրում ես, օգտատերերը լավն են լինում, կարողանում ես մի հարցի շուրջ խոսել ու հասկանաս, բայց կոնկրետ այս օգտատիրոջ ինչքան գրում եմ, չի պատասխանում։ Բացի այդ էլ շատ սխալ ինֆորմացիաներ ա տեղադրում, որ ամբողջ Facebook-ը սկսում են խոսել, տարածել եւ այլն եւ այլն։ Շատ խնդրանք ունեմ ձեզ, ուղղակի որ այսքան մեծ ա իմ լսարանը, ես ուզում եմ նման էջերը փակվեն, որ մարդկանց սխալ ինֆորմացիաներ չհասնեն։ Ես ձեզ հիմա ձևը ցույց կտամ, խնդրում եմ։ Մենք այնքան շատ ենք, սրանից առաջ էլի ա եղել, որ մենք արել ենք, մի հատ էջ ա փակվել։ Ձեզանից հասնում ա, մի հատ սպամ տաք ու այդ էջը փակվի։ Ուրիշ ոչինչ չեմ ուզում։ Իսկ մենք հավելենք՝ հիշեցնելով, որ Քրիստինե Մարգարյանը մշտապես իր սոցիալական հարթակներում աչքի է ընկնում մայրիկի հետ ունեցած ջերմ և հումորային տեսանյութերով։ Առաջարկում ենք դիտել դրանցից մի քանիսը։ Բա քոնը ի՞նչ ա։ Իմը տաք ջուրը։ Բայց ի՞նչ ա։ Ես ոնց չեմ սիրում։ Արա, թող գնա։ Էս շատ քաղցր ա, կյանք։ Քաղցր չի։ Ну что, пока? А может, хочешь кофе выпить? Ты хочешь разрушить мое счастье? Ну, да хоть. Էս ի՞նչ ա, աղջի։ Աղջի, սու պրոտեզն ա մեջը։ Վախ, վախ, իսո։ Մամա, արի։ Աղջի, էս ի՞նչ ա մեջը։ Մամա ջան, դու ես տենում, բեր տենամ, ի՞նչ ա։ Վայ, ոսկոր ա, ի՞նչ ա մեջը։ Աղջի, աղջի, սու ատամներն ա։ Վայ, վայ, վայ։ Վայ, վայ, խմել է, վայ, հերդ մեռնի, վայ։ Մամ! Ջեսի, սու ատամն ա մեջը։ Մամա, պաշտ եմ, բացել եմ, լցրել։ Աղջի, գիշերվա էր ասես, բերել ես, գիշեր առավոտ մարդ ենք, տեղ ենք ետում։ Բերել ես, դրել ես էդի մեջը, ի՞նչ անես։ Մամա, խր, ես չգիտեմ։ Աղջի, դու պրոտեզն ես վերցրել։ Ո՞ւմ պրոտեզն ա։ Աղջի, ո՞ւմն ա։ Ո՞ւմը։ Սուսան տոտա։ Հա՞։ Սուսան Տոտանովա։ Ինստագրամում մեկին խնդրել եմ, բերել է։ Վայ Աստված, սիրտս վատ։ Աղջի, տունն ա, Գիսո։ Աղջի, տունն ա։ Ինստագրամով մեկին խնդրել եմ, բերել է իր տատի պրոտեզը։ Ոնց իր տատի պրոտեզը։ Սաղ ջանս, էսա դուս ա տալ, աղջի։ Մամ, բայց կատակը մի կողմ, ես տեղյակ չեմ։ Պաչկ եմ, բացել եմ, լցրել եմ։ Չէ, ես լավ չեմ։ Ես իրոք լավ չեմ։ Մամ, Ժաննան ա, պետք ա ասես, որ Քիսոն քո հետ ա, ինձ ասել ա, որ քո հետ ա։ Մի հատ կտաս իրան հեռախոսը։ Խաբեմ։ Հա։ Ժան, Ով է։ Քրիստիկի մաման ա։ Հա, ջան, էդ է քույրս։ Դա, ո՞նց ես, ջիգեր։ Լավ, լավ, դու ո՞նց Մի հատ հեռախոսը կտաս Քիսոյին, ասեց քո մոտ ա։ Հեսա մի վայրկյան կանչեմ։ Լավ։ Չկա սենց բան։ Привет։ Привет, արևս։ Դե ո՞նց ես։ Աղջի մաման հաստատ քեզ ա զանգե։ Հա, նստի, ես էլ ասում մի րոպե սպասեմ։ Հա, կյանք։ Ասա նայում եմ չեմ գտնում, էլի, ասա հեսա մի քիչ հետո Հա, Հա, всё։ լավ, կյանքս ապրե շատ։ Հա։ Նայ ոնց են ինձ խաբում։ Ալո, Նոր տեղ էր, հեսա գտնեմ իրեն ասեմ զանգի, չեմ գտնում։ Հեսա մի հատ բան արեմ, գտնեմ ասեմ զանգի։ Խե էդքան պուճուրա չի երևում։ Ես առանց դու չի, ասեմ դու ցնայեմ։ Լավ, լավ։ Լավ։ Աշխատանքային ժամը վերջացել է, անծանոթ համարներին չի պատասխանում։ Յա, ով է։ Քիսոյի մաման ա։ Վայ, կյանք է։ Ինչ կողական համար է զանգել։ Բա ոնց։ Լսի կյանք, մի հատ կտաս Քիսոյին, ասել ա քո հետ ա։ Մի վայրկյան։ Հա։ Հեսա մի վայրկյանից զանգեմ։ Լավ, ոնց ես։ Լավ, կյանք, դու ոնց ես։ Լավ, մի հատ կտաս Քիսոյին, կյանք, զանգում եմ իրան անասանելի, ասեց քո հետ գնում ա վիդեո նկարի ինչ որ։ Կողք եմ մտել էլի։ Ինչի կողքը։ Ձեր տունը չի։ Ես տունը չեմ։ Մեծ հեսա երկու րոպեից։ Բայց շուտ արա էլի կյանք, անհասանելի ա, մի քիչ անհանգիստ եմ։ Ան չէ, անհանգիստը չի։ Մամենս էս այս կզանգեմ, կզանգեմ։ Լավ, օքեյ։ Ոնց ես, դու Լավ, ոնց ես։ դու ոնց ես, ինչ կա չկա։ Լավ, լավ, ապրես։ Ավո ջան, ինչ կլինի, մի հատ հեռախոսը կտաս Քիսոյին, ասում էր ինչ որ վիդեո ա նկարում քո հետ։ Հա, հիմա տամ։ Դե դուր։ Մի րոպեից զանգեմ, հա։ Լավ։ Խեղճ տղեն չգիտի ինչ ասի։ Աղջի, դե հերիք ա էլի։ Վայ։ Արա, էս ինչ երեխեք եք դուք։ Ասում ա հիմա տամ, ասա կողքը տամ, որ ասում ես հիմա տամ։ Արի, արի, տենանք ինչ ա ասելու, հեսա տենանք վերջում։ Հələ դե պիտի ասի, հա, հիմա տուր, ադմո չեմ տալի։ Չի զան, չի, չտվեցիր։ Հեռախոսով ա խոսում, ուսն ա։ Ոնց։ Հեսա կանչեմ, հեսա կանչեմ զանգի։ Գործի տեղն ես դու։ Հա։ Լավ, լավ։